Օգոստոսի 10-ին պատկան մարմինների կողմից հայտարարություն տարածվեց այն մասին, որ զինծառայության մեջ գտնվող մի զինվոր մահացել է։ Նա մահացել էր իրեն ամրացված ինքնաձիգի կրակոցից, որը դիպել էր սրտին, կյանքի հետ անհամատեղելի վնասվածք պատճառելով։ Ինչպես պարզվում է, զինվորը դերասանուհի Մաշա Ուզունյանի տղան է եղել, շարքային Էրիկ Ղարսայանը։ Էրիկն ընդամենը 19 տարեկան էր, նրա ցավալի մահվանն իր հարթակում անդրադարձել է Մաշա Ուզունյանի գործընկերներից Արշակ Սեմիրջյանը։ Նա մասնավորապես գրել է. «Մաշ ջան, ցավում եմ միակ տղա այդ կորստի համար, ով օգոստոսի 9-ին զոհվեց. Սիրտս մխկտում է, Էրիկին փոքր տարիքից ճանաչում եմ. Իմ աչքի առաջ մեծացավ ու դարձավ 19 տարեկան ու էլ չշարունակեց. Ինչ էլ որ ասեմ, քեզ ոնց էլ գրկեմ ու համբուրեմ, գիտեմ, որ ցավդ չի փարատվելու. Իմ աննկարագրելի դերասանուհին ես դու, իմ Մաշա ջան. Միայն խնդրում եմ մի բան, Աստծո չխրովես հանկարծ ու հանկարծ», գրել է վերջինիս գործընկերը։